Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Ղրիմի լեգենդար հրամանատար Սամվել Մարտոյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտոյան, շնորհակալ ենք կրկին անգամ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մարտոյան, այսօր ուզում եմ խոսենք մեր հայոց բանակի առաջնահերթությունների մասին, թե մեր զինվորը մինչև վերջին պահը պայքարել է և զինվորը չի պարտվել, բայց մենք այս պատերազմը ցույց տվեց, որ հայոց բանակը ունի արդիականացման խնդիր։ Որոնք են այն առաջնահերթությունները, խնդրում եմ առանձնացնել երեք կարևոր առաջնահերթություններ, որոնք որ անհրաժեշտ են հայոց բանակին 21-րդ դարի պատերազմներին դիմակայելու համար։ Նախ առաջի հերթին ասեմ, որ բանակը սկսվում է հենց դպրոցից, հա, մեր զինվորների պատրաստականությունը պետք է սկսի նա դպրոցական տարիներից, հա, առաջներում սովետական միության ժամանակ, երբ որ կար նա Չերնևային պատգետովկա առարկան, նախնական զինվորական պատրաստականությունը առարկան, դպրոցից պետք է սկսվի, որպեսի զինվորը, նորակոչիկը, երբ որ ներկայանում է զինկոմիսարիատ, ներկայանում է արդեն իր համապատասխան ծառայության վայրերը, արդեն պատկերացում ունեն, ինչ են հրաձիկը, ինչ է մինամյոտը, ինչ է զինտեսակները, ինչ է հրաման, ինչպես կատարել հրամանները, այսինքն, եւ առաջնահերթ, ինչպես նաեւ մեդիցինսկի բոլոր ատրիբուտներ, ինչպես բժշկական բոլոր ատրիբուտներ, ինչպես վիրակապել եւ այլ եւ այլ, հա, որովհետեւ ինչպես տեսանք, ժամանակ չի լինում, հա, այն պայմաններում, երբ որ արդեն Աստված ոչանի պատերազմը սկսում, ժամանակ չի ելնում, որպեսի զինվորներին պատրաստեն, հենց նորակոչիկներին պատրաստեն ու ուղարկեն առաջնագիծ։ Այդ առաջի հերթին, երկրորդը, իհարկե, զինատեսակների թարմացում միանշանակ։ Իսկ որպեսի զինատեսակների թարմացում լինի փոքր բյուջե ունեցող երկրում, անհրաժեշտություն կա, որպեսի այդ երկրում ներդրվեն միջոցներ ստեղծելու գործարաններ, հա, զինատեսակների նոր գործարաններ շուկայում, համաշխարհային շուկայում կոնկուրենտնասպասովնի մրցունակ զինատեսակների, տեխնիկայի միջոցների, որպեսի ոչ միայն զինվի մեր բանակը, այլև նաև վաճարկի դուր արտահանվի, որպեսի նաև ավելանա մեր բյուջեն։ Եվ երրորդը, դա իհարկե արդեն քաղաքական ղեկավարության վերաբերմունքն է զինվորականությանը և թարմացումն է մեր ռազմական ակադեմիայի։ Ինձ թվում է, որ պետք է լինեն փորձի փոխանակումներ ավելի շատ, ավելի շատ, ու ինչպես փորձը ցույց է տալիս, Ռուսաստանի զինվորական ուրեմն ուսումնական հաստատությունների հետ, հա, ինչպես նաև հրավերք զինվորական ուսումնական հաստատություններից մեր զինվորական ուսումնական հաստատությունները այնտեղի մասնագետներին։ Եթե դա դինամիկա լինի զարգացման, ինչպես ինչու՞ չէ, թող նաև գան այլ երկրներից, բայց ոչ իրանց իդեոլոգիայով, որովհետև մեր իդեոլոգիան, որը ամենակարևորն է բանակում, հա, ինչ ուղղությամբ պետք է զինվոր, այսինքն հասարակ բան, երբ որ զինվորին նկարում են տակտիկական տեղաշարժ, տակտիկա բոյը, ստրատեգիա բոյը, հակառակորդին նշում են մի ինչ-որ նամինալն երկիր, որպես այդ նամինալն երկիրը չլինի մեր բարեկամ երկիրը, հա, երոնյայով ասեմ, որպեսի հասկանալ իրականում այն երկրները, որոնք իրականում համարվում են մեր իդեոլոգիային ոչ կողմ, չասեմ դեմ, այլ ոչ կողմ։ Այդ երեք հիմնական ուղություններն են, որը պետք է դրվի մեծ թափով զարգացման մեջ ու սկսվի։ Իսկ եթե ավելին ասեմ, ոչ թե դպրոցական տարինից, այլ մանկապարտեզից պետք է սկսվի պատրիոտիկը վասպիտանի դիտեի մեր երեխաների հայրենասիրական դաստիարակություն, ոչ թե մանկապարտեզ սկսեն սեռական դաստիարակության ազերը սովորեցնեն, այլ սկսեն հայրենասիրության դաստիարակին, որպեսզի երեխաները հաստե հայրենասիրության ոգեշնչված գնան արդեն դպրոցական նստարաններին,
Այստեղ։ Պարոն Մարտեյան, Արցախյան երկրորդ պատերազմից անցել է արդեն շուրջ 5 ամիս։ Ի վերջո արկա վերլուծությունների արդյունքում համադրելով փաստերը, ի վերջո այս պատերազմի ելքը ի սկզբանե կանխորոշված էր։ Գիտեք, ես մի հատ հասարակ օրինակ բերեմ։ Հիմի այսօրվա դրությամբ երեք առաջորդ օրինակն եմ բերում, ուրեմն Telegram կանալում կարդում եմ, որ Պատրոն Դավոյին ուրեմն ձերբակալել են, թե քրեական գործ է հարուցվել, իբր թե Պատրոն Դավոն գնել է այն զինատեսակները, այն որոնք համահունչ չէին, որոնք չեն համապատասխանում մեր, ես հասարակ օրինակ բերեմ, իմ եղբորս որդուն եմ բերել, ճահել տղայ 21 տարեկան, ուն հաշվի, որ դու, ասում եմ, որ դու մասնագիտես, մեքենայի մասնագիտես, ես էլ մասերի, այդ մեքենաների մասերի վաճառող եմ, բերում եմ, քեզ տալիս եմ, դու ուրեմն 06-ի մասնագետ ես, ես քեզ բերում եմ, տալիս եմ Զապարոժեցի պաչևնիկ, ասում եմ, ես վերցրա 06-ի ուրեմն պաչևնիկ է, եթե դու այդ դրա մասնագետն ես, դու ոնց կարող ես Զապարոժեցի պաչևնիկը վերցնես, ասես, իրոք ես վերցնեմ, որ ինձ պետք կա, այսինքն ի՞նչ եմ ուզում ասեմ, Պատրոն Դավոն այդտեղ ի՞նչ կապ ունի, երբ որ ատկատները տրվել են ձեր ամենավերևներին այդ գործարքները կատարելու համար, է չընդունեիք, է հետ տայիք այդ գումարը, այն ժամանակ կալանավոր էիք։ Դե ասում են այն ժամանակ էր քրեական գործը հարուցվել մինչև պատերազմի։ Ես կարող եմ ձեզ բերել նկար, երբ Պատրոն Դավոն մեր պաշտպանության բանակի հրամանատարի և մյուս բարձրաստիճան հրամանատարների հետ գեներալնի շտաբի խորհրդին կաղնած իրանց մեջ։ Կարտեզներն են ուսումնասիրում։ Այո, կարտեզներն են ուսումնասիրում։ Ոչ մի բանը ճիշտ չի եղել։ Ոչ մի բանը, ոչ մի ասպարեզում, ոչ տակտիկա, ոչ ստրատեգիա, ոչ խորհուրդ, ոչ շտաբ, ոչ մի բանը, ոչ մեկը իր տեղում չի եղել։ Եվ իհարկե ամենակարևորը գլխավոր հրամանատար, գերագույն գլխավոր հրամանատարը, որը գլուխ էր գովում, ոչ մի սենց բերանը ծամածրելով, ոչ մեկը չմտածի, որ ես կարողա, չկասկացի, որ ես գլխավոր հրամանատար եմ, պատասխան դուր գլխավոր գերագույն գլխավոր հրամանատար, ուր են իմ բալեկս 7000 հոգուց ավել, ով տարավ մսաղացի բերան, պարոն գլխավոր հրամանատար։ Պարոն Մարտոյան, այսինքն նպատակային էր այդ բանակում ցակուցերի վիճակը։ Միանշանակ, միանշանակ։ Պարոն Մարտոյան, մենք բարբերաբար խոսում ենք զինված ուժերում բաստողումների, ներկայ իշխանությունների բաստողումների, իսկ ինչպիսի չափաբաժին ունի այս ամենի մեջ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, ինչ կարող էր անել նա, երբ մենք լսում ենք, որ պատերազմի ընթացքում, եթե այդ մարդը ոչինչ բանի համար պատասխանատու չի, թողեք գնա իր երկիրը, այնտեղ երկա բիզնեսներ ունի Անգլիայում, չէ՞, ինչ եք վերել դրան նստացրել այդտեղ, ե հարց է առաջանում, ավել փող ունեք ինչ որ մեկին տալու, եթե երկրի պրեզիդենտը ոչինչ բանի չպետք խառնվի ու չպետք իրավել, այդ որ կաղնեց ասավ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում, այնքան հետաքրքիր բան էր կա դրա տակը, այդ որ ասում է մի այն պլիտյոննի բաներից մի վետքինը, ես էլ եմ պահանջում, բայց դրան ունի իր հետը պրեզիդենտը ստորագրումից եւ այդ մասին տեղեկացվել է մամուլի։ Ինչի՞ այն ինչ որ ինքը ստորագրել է, այդ ինքը չի ստորագրել, այդ նույնին վերած կոնվեն ասած փաստերը, այսօր նա եւս պետք է պատասխանատվություն ենթարկվի, իհարկե, իհարկե, այսում հայրենիքն եք ծախում, ժողովուրդ, այսում երեխեքին եք ուղարկում մսաղաց, այսում եք էշի տեղ դնում, դուք չգիտեք, որ հայ ազգը հզոր ազգ, չգիտեք, որ իմ աղբերություն ունեմ, աղբերներ ունեմ, որ հզոր են, այս հելը մի քիչ չեն ուզում, հելը մի քիչ ծքի մեջ են, եկուզ, որ այդ տղեկը ոտի կաղնեցին, կացեքով են ձեզ լարելու, այդում եք էշի տեղ դնում,
Փետրվարի 1-ից մեկնարկել է թուրք-ադրբեջանական զորավարժությունները, ընդ որում այս անգամ այդ զորավարժությունների տեղանքը ընտրվել է Կարսը։ Պատահական էր արդյոք Կարսի ընտրությունը եւ առհասարակ ինչ վտանգներ է իր մեջ պարունակում այդ զորավարժությունները առհասարակ տարածաշրջանի համար եւ մասնավորապես Հայաստանի համար։ Ռուսը մի հատ արտահայտություն ունի, կներեք ռուսերեն ասեմ, ասում է «դիշովի պանտի դլյա պրիեժիխ»։ Ինձ հիմա կարամ հաստատ ասեմ, որ դա, ասենք, բանի վախացնելու նպատակով է, ոչ մի հետագա զարգացում չի ունենալու։ Եթե սեպտեմբերի 27-ի սկսած պատերազմի ժամանակ մեր կողմից ոչ մի երկիր սատար չկարմես, ապա այժմ ամբողջ աշխարհը գիտի, որ Ռուսաստանի Դաշնությունը կաղնած է իր ռազմաբազայով ու իր ներկայությամբ։ Եթե հանկարծ Հայաստանի նկատմամբ որևէ ոտնձգություն եղնի, ապա Ռուսաստանի Դաշնությունը միանշանակ կընդունի իբր իր անձնական անձի դեմ ոտնձգություն։ Եթե պատերազմի ժամանակ մի քանի անգամ իր ելույթներով հասկացնելով Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը դիմեց, ասելով, որ ես գիտեմ, որ Նագորնի Ղարաբաղի տարածքում ոչ թե տարածքային պատերազմ է, այլ էթնիկ պատերազմ է, հասկացնելով մեր քաղաքական ղեկավարությունը, որ կարելի է դիմել իրեն, ասելով այն նույն սցենարը, որը կատարվում էր Ղրիմում, դուք ձեր ազգաբնակչության համար, ռուս ազգաբնակչության համար եկաք Ղրիմ եւ կառնեցիք սատար ձեռալ։ Նույն բանը կարելի էր դիմել եւ ասել. այդ տարածքային կռիվ չէ, այդ էթնիկ կռիվ է։ Մենք խնդրում ենք, որ դուք մեր եղբայր հայերին օգնեք։ Էդ էր իրավուզածը։ Բայց եթե կարելի էր դա անել հոկտեմբերի 2-ին, հոկտեմբերի 9-ին, դա արվեց նոյեմբերի 8-ին խայտառակ ձևի, խայտառակ կապիտուլյացիայի ակտը ստորագրելով։ Պարոն Մարտոյան, այսօրվա առկա ռեսուրսներով մենք պատրաստ ենք, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առկա մարտահրավերներին։ Եթե Աստված մի արասցե, թեև դուք բացառեցիք պատերազմի վտանգը հաշվի առնելով Ռուսաստանի դերակատարումը, այնուամենայնիվ, եթե Աստված մի արասցե, ունենանք լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսում, առկա ռեսուրսներով որքանով է պատրաստ հայոց բանակը դիմակայել հակառակորդին։ Ուրեմն, գիտեք, ես ձեզ ասեմ, մի քիչ պրովոկացիոն հարցեր եք տալիս ու մի քիչ ես իմ վրա չեմ վերցնի պատասխանատվություն ամբողջությամբ հայոց բանակի զինված ուժերի անունից կամ բան, որովհետև որպես ըմու զինվորական հետաքրքիր է։ Ես ձեզ ասեմ, դա ցանկալի չէ մեզ համար, բայց եթե հանկարծ որևէ մի երկիր, այն որ ասում շփոթվի, Այս հիմիկվա Հայաստանը, էլ սեպտեմբեր ամսվա Հայաստանը չի մեկ, հա, ու մեր զինվորը անտերության մատնված զինվոր չի արդեն, հա, ու մենք ձեռք կառնենք բավականին ուրիշ տեսակի քայլեր, որպեսզի մեր զինվորների կողքին նաև կանգնած լինեն ուրիշ եղբայր զինվորներ, կանգնած են ու էլ ավելի կավելանան անգամներ։ Բայց պարոն Մարտոյան, մենք չենք մոռանում, որ այսօր էլ նույն իշխանություններն են երկրի ղեկին։ Մոռացեք ասել, к сожалению. Այո, ցավոք։ Ցավոք սրտ։ Ոչինչ, այդտեղ ժամանակավոր։ Ձեզ թվում է, թե այն կառավարությունը, որ հիմա զբաղեցնում են իրենց պաշտոնները, Աստված են կանչում, որ մի խաղաղ ձևի ելք լինի, որ իրենք ճղոպրեն։ Ես ձեզ լուրջ եմ ասում, իրենք Աստված են կանչում, որպեսի չհասնեն այն դատաստանին, որը որ ուզեն թե չուզեն, մենք ուզենք թե չուզենք, դա լինելու է այդ դատաստանը, արդար դատավարությունը, հասկանում եք, ցիվիլ դատավարությունը, առանց գորալու, ճվալու, մանրակրկիտ դատավարությունը, տեսնենք ինչ է կատարվել։ Էս ո՞նց է որ մեր հզոր տղեկը, հզոր բանակը եկավ հասավ մեր պարտության։
Պարոն Մարտոյան, իդեպ ներկայ իշխանությունները բազմաթիվ խոստումներ էին տալիս 2.5 տարի առաջ, եւ այդ խոստումներից մեկը, որը իշխանությունը ընկալեց որպես գիտություն, դա նաեր, որ պետք է անխնա պայքար ընդանա կոռուպցիայի դեմ, թալանչիները բոլորը պետք է կալանավորվեն եւ նմանատիպ այլ խոստումներ։ Հարցս ձեզ ինչու եմ ուղղում, որովհետեւ ես գիտեմ, որ դուք միջև падգամավորի մանդատը ստանալը Ղրիմում, Ղրիմի կառավարության կոռուպցիոն հանձնաժողովի նախագահի պաշտոնն էիք ստանձնել։ Այ եթե համեմատենք Ղրիմում կոռուպցիայի դեմ պայքարը եւ Հայաստանի Հանրապետությունում 2.5 տարիների ընթացքում կոռուպցիայի դեմ պայքարը, եթե իհարկե այդպեսին եղել է, ինչ համեմատություններ կարող ենք անել, առհասարակ նման պայքար ընթացել է։ Լսեք, ուրեմն ես ձեզ հասարակ օրինակ բերեմ։ Իրոք ես 3 տարի ղեկավարել եմ Ղրիմի կառավարության կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովը, եղել եմ նախագահ։ Իմ գործողությունների ընթացքում ամեն տարվա վերջին 100-ից 150 օրգանիզացիա, որ կազմակերպություններ ներկայացվել են, ուրեմն, հանրապետության ղեկավարին, իր սեղանին են դրվել փաստաթղթեր հանրապետության ղեկավարին, որպեսի այդ կազմակերպությունների նկատմամբ հարուցվի քրեական գործեր այս կամ այն, ուրեմն, նարուշենյաների համար, հա։ Ես հարց է առաջանում ինձ, այս տարվա, լավ, անցած տարվա ընթացքում քանի կազմակերպություն է ենթարկվել կամ քանի պաշտոնատար անձ է ենթարկվել քրեական պատասխանատվության կոռուպցիա։ Կոռուպցիա չկա Հայաստանում։ Դե ի՞նչ չեք ասում։ Ի՞նչ եք ասում։ Այդ այն ժամանակ, որ գոռում էին, թե հանկարծ ջուր կարծիք չեղնի, որ ես կամ քոչարյանական եմ, կամ սերժական եմ, կամ լևոնական, ես հայական եմ, ես եկել եմ որպեսի չեղնի, ոչ լևոն, ոչ քոչարյան, ոչ սերժ, ոչ նիկոլ, որ եղնի կարգին, հանգիստ, հանդարտ կառավարություն ու ժողովուրդը չխափնվի այն։ Ակնհայտ է, որ ներկա իշխանությունները, եթե ոչ վաղը, ապա մյուս օրը գնալու են, այսինքն նրանց ժամերը հաշված են ըստեյության։ Պարոն Մարտոյան, այսօր այդ ֆոնի վրա գիտեք, որ ձևավորվել են տարբեր քաղաքական ուժեր, տարբեր անհատներ, փորձում են կրկին հանրությանը հրամցնել իրենց խոստումները, որ գալու են սա ենք անելու, նա ենք անելու, հա։ Առհասարակ հայաստանյան ներքաղաքական զարգացումները ինչպես է գնահատում, ինչ է կատարվում հայաստանյան ներքաղաքական կյանքում, արդյոք կրկին որոշ ուժեր փորձում են հանրության վստահությունը ձեռք բերելով գալ իշխանությունների։ Ուրեմն ձեզ ասեմ, այն մարդը, որ ասում է ես էկուց կգամ ու ձեզ համար էս կանեմ, այդ մարդին ասում եք ստոպ, այ դու եղել ես կամ չես եղել, մինչև հիմի քու եղած, նստած քու մասշտաբով ինչ ունես արած, հա։ Ես միլիոնատեր չեմ, իմ վրա օրինակ բերեմ, չասեք թե ցինիկություն անեմ, իր վրա օրինակ բերեմ, ես միլիոնատեր չեմ, ես շատ հարուստ մարդ չեմ, միջին ապրող, իմ շատ լավ աշխատավարձով, այսինքն ինչ արել եմ, իմ աշխատավարձի հաշվին եմ արել, հա։ Ուրեմն ծերերին առանձին ամեն առիթը, հա, օգտագործել եմ, հա, գնացել եմ ծերանոցներին օգնելու, որբանոցներին գնացել եմ օգնելու, իմ հայ ժողովրդին եկել օգնել եմ, պատերազմների ժամանակ առաջինն եմ եկել, առաջնագից եմ գնացել օգնել եմ, ընդ որում նաև նյութապես եւ մարդկանցով։ Այդ մարդիկ, որ ասում են մենք պետքա գանք ու անենք, պետքա ունենան մի հատ sense լավ հաստ գից իրանց հետ կթողած, չէ՞, ու ասեն այ տեսեք, մենք այս տարին էս ենք արել, սենց ենք արել, սենց եկել ենք, հասել ենք այստեղ, հա։ Ու եթե դու արել ես ու չես ասել քունը կպատակներին, դա էլ է նշանակում, որ դու չունես բավականաչափ ջիլ, որ կարենա ժողովրդին քո հետ տանես, որ ժողովուրդը հստակ համոզված եղնի առավոտ ինքը չի մտածելու իր ապագայի մասին, իր երեխայի ապագայի մասին, ինքը ուղղակի մտածելու է հանգիստ հաճույքով գնում է իր աշխատանքին, երեկոյան հաճույքով գալիս է իր ընտանիքին, հավաքում է ու սկսում է հաց ուտել, չի մտածում թե վաղը ինչով պետք է իր երեխի կոպեկը հայթայթի, այ այդ է նշանը, այդ ոչ թե գրպեն իրենց գրպանները, հազարավոր սուպերմարկետներ ու չգիտեմ ստեղծեն իրենց համար,
իստեղ ժողովուրդը կաշնկերած սպասի, թե վաղը ինչով է իր երեխեքին պահելու։ Իր ընթասիբով ժողովուրդը։ Ինչ եք սարկել հայ ազգիս, չգիտեմ, չարչի ու ես չգիտեմ ինչ։ Այդ ձեր հազարավոր սուպերմարկետների տեղը սարկեք գործարաններ, ֆաբրիկաներ, որ մարդիկ գնային, մարդավարի, դաստոյնի աշխատային, բերեին իրանց ընտանիքին, ամուսնացնեին երեխեքին, չգիտեմ, ուսում տային։ Այդ ոնց եղա, որ դուք սարկեցիք ինստիտուտներ, գործարաններ չէ, ինստիտուտներ, որտեղ աճացրիք դեպիլ ժողովուրդ։ Դեբիլներին հասցրեցիք այն աստիճանի, որ դառան դեբիլ ուսուցիչ, դեբիլ բժիշկ, դեբիլ զինվորական սպա, որը չի տարբերում ԱԿՄ-ը ԱԿ-74-ից։ Ասում պատրոն Դավոն բերեց ռակետներ, որը պետք է թռներ 100 կիլոմետր, թռնում է 12 կիլոմետր։ Այս է, հետևողական գալով բերեցին, հասցրեցին մեր ամբողջ ազգաբնակչությանը դեգրադացիայի, հոգեպես, ֆիզիկապես, ֆինանսապես։ Պարոն Մարտիրյան, տեսեք, ներկա իշխանությունները ասում են, որ իրենք պատրաստ են գնալ արտահերտ ընտրությունների, որպեսզի ժողովուրդը իր խոսքը ասի։ Հոգեկս, հերթական մանիպուլյացիա են գնում։ Հələ մի հատ հենց սկզբից առաջի բառից, որ գործող իշխանությունները, ախպեր, հələ դուք նախ հələ հրաժարական տվեք, խայտառակ ձևի բերել եք ժողովրդին, դեմ եք տվել, արդեն անդունդից ներքև եք թափում, հələ դուք գնացեք ռադներդ քաշեք, թե հետագայում ինչ կեղնի ոնց կեղնի, ու գրեք, որ էլ իրավունք չունեք ընդհանրապես մասնակցելու որևէ մի ընտրությունների։ Դուք խայտառակություն եք, դուք մի ավելի գործած, բոլորդ միասին գործած նյութեր եք։ Ինչ եք ձևեր թափում, այն մեկը նրանից է, բոլորդ էլ նույն մարդն եք։ Ժողովրդին մանիպուլացնելով, խապելով, բերել եք, հասցրել եք անդունդի եզրին։ Ինչ ընտրություններ մենք պետք է գնանք, մենք առաջարկում ենք։ Դուք առաջարկում եք, որ մինչև 2050 թիվը պետք է եղնի 5 միլիոնանոց բնակչություն։ Այդ գիտեք ինչ է նշանակում, ասեմ բացատրեմ, որ ամեն տարի տիրովական, մի հատ տիրովական քաղաք պետք է ավելանար։ Երկրում հիմա 3 տարի անցել է, ցույց տվեք ինձ 3 հատ տիրովական քաղաք։ Իսկ այնտեղ պապս խոսք ուներ, ասում էր լոլո լոլո քրդի տղին էլ լոլո, հիմի ձերն է։ Ամեն տարի 180,000 բնակչություն պետք է ավելանա։ Իսկ կարող ասենք ուրիշ ձևի պետք ավելանար, տեղյակ չեն, կամ ուրիշ ազգերով պետք ավելացնեիք։ Այդ ձեր հախոհաշիվը կետակ ձեր հայրենիք Բաքվում կանեք ու վերջացրեք, ժամանակն արդեն զարթնել են կարքին տղեկն ու կարքին աղջիկները, կարքին ժողովուրդը զարթնել արդեն, էլ չեք խափի։ Գրեք ձեր հրաժարականները, ասով հեռացեք, չեք հեռանալ, դատաստանը կգա, ու թողեք ժողովուրդը հանգիստ, մի հատ նստի հանգստանա ու ընտրի իր նորմալ ով որ կգա, ու որ ժողովուրդը ում որ կընտրի։ Իդեպ պարոն Մարտոյան, մեր հեռուստադիտողը կարծում եմ գիտի եւ մեզ լսողները գիտեն, որ Հայաստանում նոր թափ է սկսել հավաքել ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժումը, որի առաջնորդներից եք նաեւ դուք, խնդրում եմ առանձնացնել, որոնք են շարժման հիմնական գաղափարները եւ ինչու ժողովուրդը պետք է գա հենց այդ շարժման հետքերով։ Գիտեք, ոչ մի նոր բան չկա, այնինչ որ պետք է եղներ, մենք էլ ենք ուզում։ Այն, ով որ պետք է մեր կողքին լիներ, ոչ թե մենք պրիմիկացիան ենք, մենք գնայինք քծնենք, չէ, ում հետ պետք է մենք ճանապարհ գնայինք, մենք դա ենք ուզում, ոչ մի բան։ Մենք չենք ուզում, որ մենք մեր երկիրը մտնի ինչ-որ Ռուսաստանի կազմի մեջ, ոչ մի դեպքում։ Մենք ուզում ենք, որ հավասարազոր պարտնորներով, հիմնական պարտնորներ, եղբայր ազգությամբ մենք գնանք առաջ զարգացման։ Մենք ուզում ենք, որ ներդրում եղնի Հայաստանում, ոչ մեկը չի բերի, բացի Ռուսաստանից։ Դուք ուզում եք տեսնեք փոփոխություն, ինչ ա կատարվում, երբ որ Ռուսաստանը գալիս ա ու ներդրում անում։ Եկեք, ես ձեզ հրավիրում եմ Ղրի, ես ձեզ լուրջ եմ ասում, յուրաքանչյուր գյուղում այս 5 տարվա ընթացքում յուրաքանչյուր քաղաքը, չեմ ասում, կառուցվել ա կակ մինիմում մի հատ դպրոց, մի հատ մանկապարտեզ, մի հատ կուլտուրայի տուն, մի հատ փակ ստադիոն, 2 հատ բաց ստադիոններ
իրենց բանը մի հատ բասեին այդ գյուղերում պլյուս պոլիցիայի պունկտ հա որպեսի կարգու կանոնը պաշտպանվի այդ գյուղ քաղաքներում վերանորոգվել են եւ կառուցվել են նոր մանկապարտեզներ նոր դպրոցներ նոր հիվանդանոցներ ուրում են մի հատ հիվանդանոցի գումարը որը ծախսվել է մի հատ հիվանդանոցի վրա 16-արգանի նոր հիվանդանոցա մի շրջանային հիվանդանոցա կոչվում այդ գումարը ամբողջ 25 տարվա ընթացքում այդ գումարի չափով Ուկրաինան ներ չի դրել իմի մեջ պատկերացնում եք այնքան նոր ճանապարհներ ու մագիստրալներ են կառուցվել որ ես Սիմֆերոպոլ քաղաքի բնակչության ու բնակիչ եմ որ դուս եմ գալիս ասենք Սիմֆերոպոլից դուս եմ գալի ժամանակ է եղնում որ շփոթվում եմ թե որ ճանապարհով պետք է հետ դրել այնքան կամուրջներ ու ռազվյասք եք պատրաստել այնքան ասֆալտապատած ճանապարհներ կա որ եթե իրար գումարենք ասենք կեղնի Ղրիմից մինչև Դալնի Վաստոկ այդքան բոլոր գյուղերում ճանապարհները քաղաքում Բարձյուրապատում ճանապարհ Բրուշատկա ուշն Ովքեր են ներգրաված շարժման մեջ, պարոն Մարտոյան? Շարժման մեջ ներգրաված են անհատներ եւ ինչու՞ չէ նաեւ կուսակցություններ։ Ինչու՞ չէ նաեւ հասարակական կազմակերպություններ։ Հանկարծ հասարակության մեջ ճյուր կարծիք չեռնի, որ որևէ մեկին տեսնեն, դեմքը տեսնեն, ասեն ոչ թե սա հին կամ այսինչական են ինչ-որ։ Հա։ Եթե հանկարծ որևէ մեկ կնկատի, որ այս մարդը խառնված է եղել, չեմ ուզում օգտագործեմ հին կամ նոր, որևէ մի ժամանակ կոռուպցիայի մեջ, որևէ մի ժամանակ դավաճանության մեջ, ես խնդրում եմ ինձ արձագանքեք։ Արդեն որոշ մարդիկ իհարկե հաստերով։ Իհարկե։ Արդեն որոշ մարդիկ մեր կառույցից երևի թե իմանալով իմ պահանջը, իմ ընկերների պահանջը, իրանք հետ են քաշվել։ Որովհետև մենք, այո, որովհետև մենք չենք հանդուրժում դավաճանություն, մենք չենք հանդուրժում կոռուպցիա։ Եթե կլինի, այն տատիս ասած թատիկը կկտրվի։ Ну, образно, չէ՞։ Պարոն Մարտոյան, իսկ մարզերում շարժումը գնալու է մարզեր։ Դուք չեք պատկերացնի։ Ինձ ես չունեմ ոչ միտեղ շտապ։ Ոչ միտեղ ճեբա, բայց մարզերից, գյուղերից սկսած մեղրից մի վերջացած Կալինինո զանգում են, չգիտեմ որտեղից են համարացել, զանգում են ասում են Մարդոյան ջան, մենք քո կողքն ենք, հասարակ հայկական բարբարով քո կողքն ենք, մենակ իմանանք այն ինչը ձեր հետ է, թե չէ, ասում եմ չէ, մեր հետ չկա, մենք ենք մեր հետ, մենք պապա մամա մանեկող չենք, մենք ինքներս ենք պապա էլ մամա էլ, եթե որևէ մեկը կա, որ պապա մամա եմ մանգալի, թող գա միանա, մենք կասենք իրական ճանապարհը որն է։ Ոչինչ, որ իմ բարերով եմ ասում։ Իհարկե։ Փետրվարի 6-ին մեկնարկելու է շարժման համագումարը, ինչ օրակարգ ունեք եւ դրանից հետո, հա, այդ համագումարից հետո որն է շարժման խորհրդի անդամների օրակարգը լինելու են այցեր մարզեր, որտիսի մարզի ժողովուրդը եւս ավելի առարկայական ծանոթանա շարժման գաղափարներին եւ իր ընտրությունը ըստեյության կատարի։ Իհարկե, ուրեմն փետրվարի 6-ին ժամի 12:30 րոպեից սկսած սկսում ենք ուրեմն օպերայի եւ բալետի դահլիճում Սպենդարյանի անվան փոքր ռեմարկա ունեմ ես Սպենդարյանի արձանը իմ ու իմ ընկերոջ միջոցներով Յալտայի Նաբերեժնայի վրա դրել եմ որովհետեւ մի ամիտ իմացա որ այդ տունը եղել է Սպենդարովի ընդ Սպենդարովն ասեմ Սպենդարյանի տունտանգը Եվ այո, շարժման մեկնարկը կլինի Սպենդարյան անվան օպերայի բալետի այդ շենքից։ Որից հետո համագումարին ներկա կլինեն նաև իմ ընկերները Ռուսաստանի Դաշնությունից։ Հասարակական կազմակերպ, իհարկե, պետական մարմիններ չեն լինելու, բայց հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, հնարավոր է որոշ հանրապետության ղեկավարներ, եթե քաղաքականացնեն այդ բանը, ներկա կլինեն, որովհետև դա հայ-ռուսական դաշինքի ամրապնդման շարժում է, հա։ Ոչ թե ուլտրա, մենք ռուսականը մենք մոռանում ենք, ոչ։ Մենք ոչ թե
մենք մոռացել ենք, որ մեր երեխեքին պետք է ռուսերեն դասավանդենք։ Մեր երեխեքը մեծանում են, գալիս են այնտեղ արդ երկրի աշխատանքների, ռուսերեն չգիտեն։ Այսինքն հիմնական տերությունը, հիմնական երկիրը, որտեղ որ գնում են աշխատանքների, այդ երկրի լեզուն երեխեքը չգիտեն։ Ժողովուրդը, որ արդեն հասունանում են, չգիտեն։ Այդ էլ պետք է շտկվի։ Համագումարից հետո շատ հետաքրքիր է եղնել, շատ հետաքրքիր է եղնելու։ Համագումարից հետո եղնելու է Քայլերտ, որը գրել են քաղաքապետարան եւ այլ եւ այլ։ Քայլերտից, Քայլերտով գնացեն, արտոնված Քայլերտ, Քայլերտով ոչ մի ցինիկ, ոչ մի հակա, չգիտեմ, ինչ արտահայտություններ չեն լինելու։ Գնալու են, հասնելու են հրապարակ, հանրապետության հրապարակ։ Ու կարնա 2 րոպե կաղնելու ենք կառավարության շենքի առաջ, կառավարության շենքի առաջ կաղնելու ենք մի հատ պաստար, մի հատ հարց 2 րոպե պահելու ենք, մի հատ գործողություն, մեր հոգուց բխող գործողություն, ոչ կոչեր ենք անելու, պետք է գնանք գրավենք, այդպես բաներ չկա, ոչ մի, նորից եմ ասում, օրենքից, սահմանադրությունից դուրս ոչ մի բան։ Մի հատ գործողություն, երևի թատերականացված գործողություն, ու նորից հետ ենք գալու, իրար ձեռք ենք սխմելու ու սպասելու ենք մեր հաջորդ քայլին, որը կլինի այն ժամանակ կհայտարարենք։ Իհարկե պետք է այցելենք մարզեր, իհարկե խնդրում են մարզերից, որպեսի այցելենք, իհարկե պետք է հայտարարենք միջոցներ, որպեսի կարողանանք մարզերում շտաբներ ստեղծենք, հա, այդ էլ կանենք։ Պարոն Մարտիրյան, ամփոփելով մեր զրույցը, եթե ունեք խոսք ուղված շարժման համակիրներին, աջակիցներին եւ ինչու ոչ նրանց, ովքեր դեռևս տեղյակ չեն շարժման մասին եւ գուցե համալրեն նաեւ շարժման, ես կխնդրեի ժողովրդից այդ օրը ներկա լինեն, բացի նրանից, որ դա հայրենասիրության դրսևորում է, ոգու ճիչ է, ուրեմն հերիք եղավ, նաև կլինի հետաքրքիր, երիտասարդության համար շատ հետաքրքիր կլինի, հա, նաև ուզում եմ դիմեմ նրանց, ովքեր կփորձեն ինչ-որ բաներով խոչընդոտ, իհարկե այդ ձևի տարերը կարողա լինեն, այսինքն չէ բացառում, որ սադրանքներ լինեն, սադրանքներ, այո, բայց ես արդեն նկատի ունենալով դա նախատեսել եմ համապատասխան դա չէ, պլան Բ չէ, համապատասխան ուրեմն միջոցներ, որպեսզի անվտանգություն լինի թե քայլողների շարքերում, հանգարց ինչ-որ մեկը պրովոկացիա չանի, հանգարց ինչ-որ մեկը աստվածոչանի տան ոստիկանին չկպնի կամ ինչ, բայց եւ որպեսզի դրսից էլ այդ ձևի սադրանքներ չունեն, չենք թույլ տա, ուղղակի չենք թույլ տա, հա, կան բավականաչափ համ գիտելիքներ, համ հմտություն այդ ամբողջը կազմակերպելու եւ իրականացնելու։ Շնորհակալ ենք ձեզ այս բանը։ Ես եմ շնորհակալ։ Ժողովուրդ ջան, մեռնեմ ձեզ, դուք մենակ չեք, ես ձեզ խնդրում եմ, մի գնացեք Հայաստանից, մի թողեք մեր երկիրը, դզելու ենք։